Կադրային քաղաքականությունն այս իշխանությունների Աքիլեսյան գարշապարն է, կամ անփորձ ու անտեղյակ անձանց է նշանակում, կամ մերձավորներին, մանկության ընկերներին ու համադասարանցիներին, որոնք կարճ ժամանակ հետո հայտնվում են սկանդալների մեջ, բոց հարցազրույցներ տալիս, հայտարարում իրենց ու իրենց նշանակողներին։ Նրանցից ավելի խելացիներն աշխատում են քիչ շփվել լրագրողների հետ եւ առանձնապես աչքի չընկնել։ Այս անգամ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը Կենտրոնական բանկի խորհրդի անդամի Թափուր Պաշտոնի համար առաջադրել է Ալեն Սիմոնյանի նախնին խորհրդական Լևոն Սահակյանին թեկնածությունը։ Լևոն Սահակյանը տնտեսագիտության թեկնածուի գիտական աստիճան ունի, դոցենտ է։ 2019 թվականից աշխատում է խորհրդարանում, նախ որպես падգամավորի օգնական, ապա աշխատակազմի ղեկավարի առաջին տեղակալ, այժմ ԱԺ նախագահի խորհրդականն է։